Ողջույն բոլորին, ես Լիլիթն եմ եւ շատ ուրախ եմ պատմել ձեզ Զարմանի աշխատանքների մասին։ Մենք ստեղծում ենք խաղալիքներ, որոնք նպաստում են ինչպես զարգացման առանձնահատկություններ ունեցող, այնպես էլ բնականոն զարգացում ունեցող երեխաների ներդաշնակ եւ բնականոն զարգացմանը։ Զարման մասնագիտական թիմը մեծ հաճույքով է ստեղծում այս խաղալիքները, որոնք մեծ ուրախություն են պարգևում երեխաներին, ինչպես նաեւ նպաստում նրանց բնականոն զարգացմանը։ Մենք հավատում ենք եւ ապահովում, որ յուրաքանչյուր երեխա անկախ իր կարողություններից ունենա հասանելիություն իր զարգացմանը նպաստող խաղալիքներին։ Մենք պարտությամբ սատարում ենք կայուն զարգացման երկու նպատակի՝ որակյալ կրթություն եւ կրճատված անհավասարություններ։ Ստեղծելով զարգացնող խաղեր եւ խաղալիքներ, մենք նպաստում ենք երեխաների բնականոն զարգացմանը, որակյալ կրթության ապահովմանը եւ կրթական ռեսուրսների հասանելիությանն ու անհավասարության նվազեցմանը։ Դիաֆոնդի օգնությամբ մենք ընդլայնում ենք մեր ազդեցության շրջանակը եւ փոփոխություններ ենք բերում երեխաների կյանք։ Հուսով ենք, որ մինչև 2024 թվականի վերջ 10%-ով ավելի զարգացման առանձնահատկություններ ունեցող երեխաներ կստանան խաղալիքներ։ Մինչ այս տարվա վերջ մեր սոցիալական ձեռնարկության մեջ արված ներդրման շնորհիվ ցանկանում ենք ունենալ ավելի շատ շահառուներ, ովքեր կստանան ծառայություններ մեր բազմամասնագիտական թիմի կողմից։ Միացեք մեզ, մենք խաղը դարձնում ենք ներառական եւ արդյունավետ։ Շնորհակալություն։